միավորող միակ կարող ուժը դա Սամվել Կարապետյանն է, նաև նշել է, որ դա ոչ միայն ոչ թե քաղաքական, այլ ազգի փրկության խնդիր է, ինչպես կարող է։ Ընդհանրապես ինձ մեկ-մեկ թվում է, որ Լևոն Տեր-Պետրոսյանի հայտարարությունները կարդացող մի 3 հոգի է մնացել, որոնցից մեկը ես եմ։ Ես արդեն գնահատել եմ իրականում, թե շատ ցավալի եւ խայտառակ անկում է ապրել պարոն Տեր-Պետրոսյանը, եւ ոչ ոքի չեմ ցանկանա իր քաղաքական կարիերայի ավարտում թավալ գալ տարբեր օլիգարխների ոտքերի տակ։ Ու նաև շատ շատ սա այս մասը շատ տխուր մասն էր, իսկ բավականին զվարճալի մասն էլ այն է, որ փաստորեն իրենց վարչապետի թեկնածուն այնքան բանի պետք չէ, որ իրենց առաջնորդը այլ մարդու է աջակցում, որը նույնիսկ վարչապետի թեկնածու չի կարող լինել։ Այսքան։ Պարոն Ռուբինյան, ես ուզում էի բանից երկաթուղուց խոսեի։ Դուք վարչապետը հայտարարեց, որ ամեն դեպքում երկաթուղու հետ կապված մրցակցային խնդրի առջև է Հայաստանը կանգնում եւ այնտեղ իր պատկերացմամբ կիսվեց, նորից չկրկնեմ, ես կուզեի ձեզ հարցնել ռուսական կողմի հետ պաշտոնական քննարկումներ կառավարման փոփոխության հարցով այս պահին կա։ Ես տեղյակ չեմ, բայց ենթադրում եմ, որ պետք է լինեն։ Այսինքն դա էր բխում վարչապետի ասածից, այլ տեղեկություն չունեմ։ Պարոն Ռուբինյան, դուք կարծես թե այլ կերպ մեկնաբանեցիք Լևոն Տեր-Պետրոսյանի հայտարարությունը, նա չի ասում, որ իրենց թեկնածուն բանի պետք չի, նման միտք չկա այդ հայտարարության մեջ, ասում է, որ կոնսոլիդացիա պետք է լինի մեկ անձի շուրջ, որպեսզի այս խմբակը հեռացվի։ Դրա համար ես ոչ թե մեջ բերեցի, այլ մեկնաբանեցի։ Մեջբերման եւ մեկնաբանության տարբերությունն այն է, որ մեջբերումը ենթադրում է խոսողի խոսքի ուղիղ մեջբերում, մեկնաբանությունը նշանակում է դրա մեկնաբանություն խոսողի սուբյեկտիվ ընկալումներից ելնելով։ Պարոն Ռուբինյան, շարունակում է մտահոգել ձեզ ընդդիմության կոնսոլիդացիան։ Բայց ես երբեք չեմ ասել, որ մեզ մտահոգում է ընդդիմության կոնսոլիդացիան։ Ես ասել եմ, որ մեզ մտահոգում է այն, որ կարող են կաշառակերները եւ թալանչիները, ովքեր ուզում են Հայաստանի անկախությունը մատաղ անել, գալ իշխանության։ Դա շարունակում է մտահոգել եւ ես կարծում եմ, որ դա մտահոգում է Հայաստանի ժողովրդին եւ ես կարծում եմ, որ Հայաստանի ժողովուրդը հունիսի 7-ի ընտրություններում հաղթելու է։ Ո՞ր կաշառակերներն։ Ինչ։ Ներկուսակցական քարոզարշավ եք անում, Այո։ քաղաքացիների հետ ինչ։ Այո։ Ձեր տպավորությամբ արդյոք քաղաքացիները իսկապես ձեզ այդ մեծ քվե, շատ քվե կտան, որ դուք Այո։ մեծամասնություն։ Այո։ Ո՞ր տպավորությամբ։ Ինչից եք ենթադրել, այսինքն այդքան լավ են ձեզ։ Դե դուք չեք էլ, դե դուք չեք, դե դուք չեք էլ։ Համակարգից դժգոհել են, կինը դժգոհում է, շատ քաղաքացիներ կան, որ հակառակ բաներ են ասում։ Դուք երևի լավ չեք հասկանում ընտրական տրամաբանությունը։ Ընտրական տրամաբանությունը չի նշանակում է, որ բոլորը ամեն ինչից գոհ են։ Ընտրական տրամաբանությունը հետևյալն է. X քաղաքացին ունի այնքան համակրանք եւ վստահություն X քաղաքական ուժի նկատմամբ, որպեսզի ընտրի այդ ուժին, թե ոչ։ Մենք դա տեսել ենք։ Ի դեպ, հարգելի Փարիլակը նշեց Արտաշատցի խանութպանի դեպքը, պետք է նշեմ, որ 2 օր տարբեր մարզերով գնացել ենք եւ բացասական երևի մեկ կամ մեկ սա էր ու ոնց որ մի դեպք էլ եղավ, որ այդքան մամուլում չի պտտվել։ Չեմ հիշում, մեկը ինչ որ բան բղավեց, բայց ներողություն էլի, դե ժողովուրդ ջան, թողեք ավարտեմ էլի։ Հա, իսկ Արտաշատցի խանութպանի հարգարժան դեպքը ապացույցն է նրա, որ Հայաստանում կա ազատ խոսք, որ քաղաքացիները կարող են իրենց կարծիքը արտահայտել, նույնիսկ կարող են դա անել կոպիտ ձևով, եւ նրանց դրա համար ոչինչ չի լինի։ Բայց մի հարց եմ ես ուզում։ Լավ, շարունակեք ձեր հարցերը։ Հա։ Մի հարց եւս, քաղաքացիներից մեկը իր աղջկան մանկապարտեզի տնօրեն նշանակելու հետ կապված, ճիշտ է, վարչապետը Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ ինքը իրավասություն չունի, բայց վերջում նույնիսկ դուրս եկավ եւ ասեց, որ ոչ մի ձևով իրեն չպետք Հա, քաղաքականապես հորդորեց իր թիմակիցներին։ Հունից դուրս գալը եւ արգելելը քաղաքականապես Դա հունից դուրս գալ ես չէի համարի, կհամարեի զայրանալ եւ իր թիմակիցներին։ Վարեգ Ալումյանի հետ մտերիմ է, ասում են, դրանով Ես տեղյակ չեմ։ Ես տեղյակ չեմ։ Ես տեղյակ չեմ։ Այլ հարցեր կան։ Ազատություն չեմ նայում, չէ։ Բայց դա այնուհանդերձ Վերցնեմ հղումով դնեմ մեր մոտից։ Դա այնուհանդերձ վարչապետի լիազորությունների չարաշահում։ Ինչ է։ Թիմի տիրույթում կներեք էլի ժողովուրդ ջան, հարց եմ տալ։ Թիմի տիրույթում գտնվող որոշվելիք հարցը ասում է, որ ես ասում եմ այս մարդու աղջկան Սիրելի Նարեկ, օրինակ, եթե ես հիմա հենց հիմա մամուլի առաջ հրապարակավ հորդորեմ Ֆակտոր AM-ի խմբագրին ավելի շատ ազգային ժողով ուղարկել Ռոբերտին եւ ոչ թե Նարեկին։ Պայմանական եմ ասում, ամենևին դա չեմ հորդորում, էլի։ Դա կլինի իմ լիազորությունների չարաշահում, թե ուղղակի իմ հորդոր, որին կարելի է լսել կամ կարելի է չլսել։ Հա։ Ի տարբերություն այս ձեր վերացումի վարչապետը քաղաքական թիմի ղեկավարը, Հա։ Հայաստանի վարչապետն է, նշանակում է մարզպետին, իսկ երբ որ ձեր հորդորին չլսեն, ոչ մեկը Վարչապետի ներողություն, ախր եկեք տարբերենք էլի, զուտ ընթացակարգային իմաստով կա բաժանում իշխանությունների եւ լիազորությունների։ Սիրելի Շողիկ, խնդրում եմ, էլի գոնե դուք մի ընդհատեք ինձ։ Հա։ Կա լիազորությունների բաժանում, ինչ որ բաներ տիրույթում, կառավարության տիրույթում են, ինչ որ բաներ տեղական ինքնակառավարման մարմինների, բայց միևնույն ժամանակ դա չի նշանակում, որ քաղաքական թիմը չի կարող ինչ որ բաներ որոշել, հորդորել իրար եւ այլն։ Օրինակ հիմա, ասենք, կառավարությունը ինձ ենթակա չէ ուղիղ, այսինքն ԱԺ-ի վերահսկողության ներքո, բայց ինձ ենթակա չէ, բայց դա չի խանգարում, որ ես որևէ նախարարին որևէ բան հորդորեմ։ Հիմա անցնենք մյուս հարցերին թերևս, խնդրեմ։ Բայց գիտեք ինձ ինչն է հետաքրքիր։ Իսկ չեք ուզում մի հատ հարց տաք, թե ես ինչպես եմ վերաբերվում այն փաստին, որ վերջերս որն է երեկ դատախազությունը ապօրինի գույքի բռնագանձման գործի շրջանակներում նախկին դաշնակցական կրթության եւ գիտության նախարարից պահանջել է 26 անշարժ գույք, 7 տրանսպորտային միջոց, մասնակցություն 5 իրավաբանական անձանցում եւ ուշադրություն 1 միլիարդ 169 միլիոն դրամ։ Այս հարցը ընդհանրապես մեր հանրությանը չի հետաքրքրում, հա, որ եկել ինձ ես ուզում եմ ներողություն էլի, չէ, չէ, դե հեսա, դե տվեք այդ հարցը ինձ, որովհետեւ մի տարօրինակ բան է ստացվում։ Ներողություն էլի։ Մուրճով կգաք, պարոն Կիրակոսյան, ներողություն էլի։ Նայեք ինչ հետաքրքիր բան է ստացվում։ Մեկ օր առաջ, ուղիղ մեկ օր առաջ, սիրելի գործընկերներ, դատախազությունը մի նախարարի, նախկին նախարարից պահանջել է 26 անշարժ գույք, 7 տրանսպորտային միջոց, 1 միլիարդ 169 միլիոն դրամ փող։ Ներողություն, էլի, ներողություն։ Ընդ որում ստեղ նույնիսկ կարևոր էլ չի, պարզվի, այսինքն դատարանը կապացուցի, որ դա ապօրինի էր, թե չէ։ Ինքնին այն փաստը, որ մի հատ նախկին նախարար, ներողություն, ինքնին այն փաստը, որ մի հատ նախկին նախարար, որը իր ամբողջ կյանքում պետական պաշտոններ է զբաղեցրել, ունի 1 միլիարդ 169 միլիոն դրամ փող, ձեզ կասկածելի չի թվում։ Հիմա խնդրում եմ դրա մասին հարց տվեք ինձ։ Պետք է գնանք դաշնակցականներին ասենք։ Հարցրել եք դուք։ Ազատությունը չի ուզում այդ ռեպորտաժ սարքի սրա վերաբերյալ։ Թե գալու եք ասեք, թե գալիս եք, թե ձեզ հետաքրքիր է, ինչպես Փաշինյան, ներողություն, թե ձեզ հետաքրքիր է, ինչպես այդ ինչպես Փաշինյանը հրապարակավ հորդորեց քաղաքացիական պայմանագրի անդամներին չնշանակել այսինչին բան մանկապարտեզի տնօրեն։ Դա է հետաքրքիր, բոլորին հետաքրքիր է, հասեք, Փաշինյանը Արտաշատում քայլում էր, Արտաշատցի խանութմարը նրան ասեց մի մտեք խանութ, բայց որ նախկին դաշնակցական կուսակցականը, դաշնակցական նախարարը 1 միլիարդ 169 միլիոն դրամը իրանից դատախազությունը պահանջում որպես ապօրինի գույք, դա ձեզ հետաքրքիր չի։ Խնդրեմ։ Տվեք, խնդրեմ։ Ես հիմա ասում եմ երկաթուղու հետ կապված։ Խնդրեմ։ Շողիկ, 1 միլիարդ 169 միլիոն դրամ։ Այնտեղ մի հայտարարություն է տարածել։ Ինչ են ասել։ Որ չգիտեմ, որը բիզնեսով է զբաղվել երկար տարիներ, նրա գույքն է։ Հիմա օրինակ ձեզ դատախազությունը տեխնիկական սխալով լիքը բաներ է վերագրել։ Ժողովուրդ ջան, հիմա եթե օրինակ, հիմա չեմ զարմանում։ Հիմա օրինակ եթե պարզվի, որ իմ, հենա Եղոյանն էլ այնտեղ կանգնած է։ Ներողություն, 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 էլի։ Հիմա եթե օրինակ իրականացնում է դատախազությունը եւ վստահաբար բոլոր ապօրինի գույքերը կբերի։ Բայց հիմա օրինակ եթե պարզվի, որ իմ կամ Եղոյանն էլ այնտեղ կանգնած է, իմ եղբայրը, Եղոյանը եղբայր չունի, Եղոյանի քույրը։ Եթե պարզվի, որ մեր եղբայրն ու քույրը մաթա 1 միլիարդ 169 միլիոն դրամ փող ունեն։ Դուք չեք ասի, պարոն Ռուբինյան, պարոն Եղոյան, ոնց է ստացվում, որ մենակ պատգամավորների քույրերն ու եղբայրներն են 1 միլիարդ 169 միլիոն փող ունենում։ Կհարցնեք թե։ Հա, այսինքն բոլոր այն հարցերում, այսինքն ներողություն, բոլոր այն հարցերի դեպքում, երբ որ խոսքը ընդդիմադիրների հավաքած փողերի մասին է, թող իրավաբանները պարզեն, իրավապահները, բայց երբ որ վարչապետը իր թիմակցին ասում է, բան, այս մարդուն հորդորում եմ, բան, մանկապարտեզի տնօրեն չնշանակեք, հասեք, սա կոռուպցիա է եւ իշխանական լիազորությունների չարաշահում։ Լավ, հիմա ձեր ուզած հարցերը տվեք, կներեք, կներեք, շատ լավ։ Շնորհակալ եմ։ Այլ հարցեր կան։ Խնդրեմ։ Այո։ Տարածաշրջանային ծրագրերը կարող են ընդհանրապես խաթարվել, հետաձգվել կամ չեղարկվել շատ դեպքերում, այս բոլորի արդյունքում նաև TRIP-ի հետ կապված։ Չեմ կարծում եւ վստահաբար ոչ, ընդհանրապես մեր գործունեության հիմքում վերջին տարիներին ինչ ա եղել։ Կհիշեք, որ վարչապետ Փաշինյանն էլ այն թվացյալ ամենաանկայուն, ամենավատ ժամանակներում ինչ էր ասում։ Ասում էր՝ աշխարհում փոթորիկ է, միջազգային կարգը փլուզվում է, եւ մենք պիտի այս փոթորիկի մեջ մեր նավակը հասցնենք իր հանգիստ խաղաղ հանգրվանին։ Հիմա մենք եկել ենք մի հատ կետի, երբ որ մենք մեր նավը հասցրել ենք կամ հասցնելու եզրին ենք այդ հանգրվանին, իսկ իրականում հասցրել ենք եւ պետքա ուղղակի կառամատություն գցենք խարիսխը վերջնական, որ ոչ մի օլիգարխ, ոչ մի Քոչարյան չկարողանա հետ մեզ տանել դեպի փոթորիկ։ Եվ ինչ հնարավորություն է դա տալիս մեզ, երբ որ ամբողջ աշխարհում փոթորիկ է, երբ որ մեր շուրջը պատերազմները մեկը մյուսից հետո ծլում են, մենք շարունակում ենք ամրապնդել մեր խաղաղությունը։ Այս վերջերս TikTok-ում, իսկ ես TikTok ունեմ, ասեմ իմանաք։ TikTok-ում աչքովս ընկավ, չէ, TikTok-ում մի բան ուներ, մի վիդեո տեսա, սենց տարածաշրջանն է Մերձավոր Արևելյան, Կովկասն ու լավ է երևում, ցույց է տալիս սենց բան, պայթյուն Իրանի մասում, այսինքն պայթյուն, չգիտեմ, Իսրայելի մասում բան, եւ Հայաստանի վրա Նիկոլ Փաշինյանի դեմքն է կարկանդակ ուտելուց։ Ես չգիտեմ այդ տարածողը դա տարածել է որպես բացասական հակա գովազդ թե ոչ, բայց ես ձեզ վստահեցնում եմ, դրանից լավ գովազդ չի կարող լինել մեր իշխանության վերաբերյալ, որտեղ մեր ուզածը հետեւյալն է, երբ որ բոլոր տեղերը փոթորիկներ են, եթե, իհարկե մենք չենք ուզի, որ բոլոր տեղերում փոթորիկներ լինեն, բայց եթե բոլոր տեղերը փոթորիկներ են, մեր ուզածը հետեւյալն է, մենք այդ փոթորիկներից հեռու եւ անմասն նստած ուտենք մեր կարկանդակը, մեր կարկանդակները նույնիսկ տնտեսական զարգացման տեսքով, հավելյալ տրանսպորտային շարժի տեսքով, հավելյալ ներդրումների տեսքով, միլիոնավոր պարգևաճառներ ասեցիք, հիշեցի։ Դուք գիտեք, օրինակ, որքան, քանի տարի պիտի ես եւ Եղոյանը ստանանք պարգևավճար, որպեսզի հավաքենք 1 միլիարդ 169 միլիոն դրամ, ինչպես դաշնակցական մի նախկին նախարար, պարոն Եղոյան, հաշվել եք։ Հա, գիտեք, չէ, որ մենք, ի դեպ, գիտեք, չէ, որ մենք միլիոնավոր պարգևավճարներ չենք ստանում ամենևին, բայց այն պարգևավճարները, որ ստացել ենք, հաշվեք, պարոն Եղոյան։ Պարգևավճարից եթե խոսանք, մոտ 400 տարի։ Հա, 400 տարի։ Բայց այո, այդ բոլոր, չգիտեմ, Լևոն Մկրտչյանը այնտեղ էլ ով է ապօրինի գույքով անցնում, Ռոբերտ Քոչարյանը, ազնվագույն մարդ, երբեք պարգևավճար չի ստացել, բայց դատախազությունը իրանից եւ ընտանիքից պահանջում է 200 միլիոն դոլարի չափ գույք եւ գումարներ, բայց ազնվագույն մարդ երբեք պարգևավճար չի ստացել։ Լևոն Մկրտչյանը վստահ եմ պարգևավճար երբեք չի ստացել, բայց 1 միլիարդ 169 միլիոն դրամ։ Այնտեղ էլ ով կար, տեսա այսօր Հայկազ Բաղմանյանին են կանչել դատախազություն, եթե չեմ սխալվում։ Էլ ով կա, այս խմբակցության հալալ կեսը, հիմա մտնենք այս Հայաստան խմբակցության հալալ կեսը ապօրինի գույքի բռնագանձմամբ անցնում։ Մարդիկ ունեն վիլաներ, մարդիկ ունեն տասնյակ մեքենաներ, հարյուրավոր միլիոն դրամներ ունեն, բայց հանկարծ չխառնեք։ Մի վայրկյան։ Ներողություն, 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 բայց հանկարծ չխառնեք։ Ազգադավը ես եւ Եղոյանն ենք։ Ես չեմ։ Չէ՞։ Դուք չգիտեք, պարոն Եղոյան։ Ես եւ Եղոյանն ենք ազգադավը։ Բայց այն մարդիկ, ովքեր վիլլաներ ունեն, էս ունեն, այն ունեն, ֆամիլիա, դե ինչ ա նշանակում գնացեք, բա գնացել է դատախազություն, այս թվերը որտեղից եմ ասում։ Ներողություն, այս թվերը որտեղից եմ ասում, բա դատախազությունը այդ մարդկանց մեղադրանք չի առաջարկի, կներեք։ Այդ մարդկանցից պաշտոնապես, հա, պահանջում է բռնագանձել գումար, որ ասում եք արեք, անում ենք, բա էս է անելը։ Ու այդ բոլոր գումարները, ներողություն, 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 ու այդ բոլոր, ու այդ բոլոր, ու այդ մենակ Քոչարյանից 200 միլիոն դոլար է պահանջում դատախազությունը։ Ու ամենակարևորը, ավարտելով, ներողություն, ներողություն, միտքս ավարտեմ, էլի, մեր սիրելի News-AM-ի լրագրողը ասեց, դուք չէ, հիշում եք, սկզբում հարցրեց, դուք ունեք մտահոգություն, որ ընդդիմությունը կմիավորվի։ Կրկնում եմ, մենք չունենք մտահոգություն, որ ընդդիմությունը կմիավորվի, բայց մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի Քոչարյանն ու երկու օլիգարխները, Ծառուկյանը եւ ռուսաստանցի օլիգարխը, որը իրավունք չունի նույնիսկ առաջադրվելու որպես վարչապետի կամ պատգամավորի թեկնածու, որպեսզի իրանք հանկարծ չգան իշխանության, որովհետեւ եթե իրանք գան իշխանության, կաշառակերության հոդվածով ոչ մեկի մեղադրանք չի առաջադրվելու, Քոչարյանի ընտանիքը 200 միլիոն դոլար հաստատ պետության բյուջե չի վերադարձնելու, տո ոչ Լևոն Մկրտչյանն է, իհարկե պահպանելով, այստեղ են բանն է, ծանուցում, մարդը համարվում է անմեղ, քանի դեռ չի ապացուցվել մեղքը, չնայած կոնկրետ այս դեպքում, չնայած խոսքը այլ բանի մասին է, բայց այդ ամբողջ գումարները բյուջե չեն վերադարձնելու։ Հիմա մենք պետք է անենք ամեն ինչ, որպեսզի այդ գումարները բյուջե վերադարձնեն։ Հիմա խնդրեմ ձեր հարցերը։ Հարցը հետևյալն է, ես ձեզ չէի ընդհատում այս ընթացքում, որ Շնորհակալ եմ։ Գրեք խայտառակ լրագրող։ Ապրեք։ Տեսնում եք, փաստորեն ազդում է։ Եվ պարոն Ռուբինյան, այս ընթացքում, որ դուք այդքան թվարկում եք, դրանք բոլորը հայցեր են։ Ինչ այդ օրենքը մտել է ուժի մեջ, այդ գույքերով, Ինչքան։ Քանի միլիոն։ 500 միլիոն դոլար, էսա Եղոյանը թիվ է ասում, արդեն հետ ենք բերել։ 15 միլիոն դոլար, 15 միլիոն ապօրինիով ընդամենը 15 միլիոն դոլար է հետ բերվել այդ Եղոյանը այլ թիվ է ասում, բայց 500 միլիոն դոլար վճռով կամ հաշտության հետ է եկել, ինչպես ասում է պարոն Եղոյանը։ Տեսնում եք։ Ես թվերը չէի հիշում։ Հարց երեխեք մի հատ տամ էլ ինչ կլինի։ Հա, պարոն Ռուբինյան, տեսեք, երկաթուղու հետ կապված վարչապետը այն խնդիրը, որը բարձրացրել է, ըստ էության այդ խնդրի լուծման ինչ որ տարբերակ չկա, այսինքն այն առումով, որ այդ մրցակցության խնդիր չունենանք։ Հիմա եթե խնդիրը իսկապես այսպես լուրջ է դրված, կարող ենք այստեղ ասել, որ ցանկացած դեպքում կառավարման փոփոխություն պետք է լինի երկաթուղու։ Շորի ջան, ես կարծում եմ այդ հարցը ճիշտ կլինի տալ վարչապետին, քանի որ ինքն է խոսել դրա մասին, ու նաև կարծում եմ ճիշտ կլինի տալ մի փոքր ժամանակ անց, որտեղ բավականին թարմ է այդ հայտարարությունը եղել։ Ընդհանուր առմամբ տրամաբանությունը հետևյալն է. կա մի լավ լուր եւ կա մի նորմալ լուր։ Լավ լուրն այն է, որ ինչպես գիտեք, պայմանավորվածություն կա Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, որ բոլոր տնտեսական ենթակառուցվածքները պիտի ապաշրջափակվեն, հա, որ Հայաստան-Ադրբեջան սահմանը բացվելու է։ Ենթադրում է, որ նաև Հայաստան-Թուրքիա ենթակառուցվածքները պիտի ապաշրջափակվեն եւ Հայաստանը ապաշրջափակվելու է։ Որն է նորմալ լուրը։ Երբ որ ամեն ինչ ապաշրջափակվում է, արդեն լինում է սովորական նորմալ մրցակցություն, բայց տնտեսական մրցակցություն, ոչ թե քաղաքական, վատ իմաստով մրցակցություն չէ։ Տնտեսական մրցակցություն, տարբեր բոլոր երկրները ուզում են, որ իրենց տարածքով հնարավորինս երկար եւ հնարավորինս շատ բան անցնի։ Հիմա այդ համատեքստում մենք պետք է այնպես անենք, որպեսզի մենք մեր մրցակցայինությունը հնարավորինս ավել լինի։ Խոսքը չի այն մասին չի, որ այլ երկրներ իրենց տարածքներում չկառուցեն ենթակառուցվածքներ։ Դա իրանց իրավունքն է, ոչ մեկ ոչինչ չի կարող ասել, ինչպես ոչինչ մեզ ոչինչ չի կարող ասել։ Բայց մենք պետք է անենք ամեն ինչ եւ փորձենք բարեկամական մթնոլորտում գալ մի եզրահանգման, որը կապահովի մեզ համար մեր մաքսիմալ հնարավոր մրցակցայինությունը։ Ես սպառիչ պատասխանեցի ձեր հարցին։ Մի բան է, պարոն Ռուբինյան, ամեն դեպքում ռուսականից ազդակները, որ ստացվել են վարչապետի հայտարարությունից հետո, այնքան էլ Սիրելի Շողիկ, ես վստահ չեմ, չգիտեմ ինչի մասին եք խոսում, բայց ես հավելյալ, բայց ես դե ես կարծում եմ, որ պետք է մի փոքր էլ սպասենք եւ կառավարությունից հարցի պատասխաններ ստանանք։ Այսքանը, շնորհակալություն։ Ստանձնի կառավարությունը, բայց Ռուսաստանը Ես նման բանից տեղյակ չեմ։ Հայ-թուրքական սահմանի նորությունության դեպքում կտեղեկացնեմ։ Կքննարկենք, շնորհակալ եմ։